Այդ հարցը 5-րդ տալիքի խնդիրն է Հերթովովաժի։ Պարոն Մանուկյան, որպես պաշտպանության նայբ հանձնաժողովի անդամ, հետաքրքրվել եք ի վերջո իրավապահ մարմինները ինչ գնահատական են, ինչպես են բացատրում ադրբեջանցու երկրորդ գտնված ադրբեջանցու փաստը, այսինքն կապը ուղիղ կա այդ սփանված բահնորթի հետ կապված եւ այստեղ իրավապահների անգործություն չեք տեսնում, երբ կարելի ասել երկու ադրբեջանցուներ սովորական շրքային քաղաքացիներ են մնաց ազերցել եւ արդեն գոնե միջév այս պահը որեւէ հստակ պատասխանում չկա։ Շնորհակալություն։ Երեք փակ հանդիպումը ներկայեր ազգային տանկтан ծառայության հակայտողության դիտեղակալը ամբողջական տեղեկատվություն չկարողացավ տալ թեված այդ նորը դեպքը տեղի ունեցել, առանց մասն չեմ կարող ասել, բայց ինքնին փաստը որ 3 օր շարունակ 3 օր շարունակ Ադրբեջանցի ձինը կարողացել է ողջի մարդու հավatքը չի գալիս Սիսյանից հասնի ի՞նչ է կան գիտեմ քաջարան Yerevan-ը թող նախագնական մարմինները ասել ինքնին արդեն արտարոտ եւ qaytarak դեպք է երկրորդ qaytarak դեպքը որ արդեն տևական ժամանակ է կա երկրորդ qaytarak դեպքը այն օր ազգային ժողովի դալիճում է եղել երբ որ Նիկոլ Փաշինյանը Արդեն իր վրա վեցնելով նախաքննական հետաքուզական հակաետաքուզական փաստաբանական, չգիտեմ, հազարումի տեսակ Ալիևյան բոլոր այդ պաշտոնները փորձում էր ցածալ, որ կարող է հետ է գնացել, այդպես մի ժամանակ կհիշեք 2020 թվականի հուլիսյան դեպքերին էլ փորձում էր ցածնել, թե ադրբեջանցիները Տավուշում մեքենայով որ եկել էին Երևի մոլորվել։ Վերջին հարցը խնդրեմ CVK-ը։ Բար מאնուկյան նոր ասեցիք որ վերջին 4 տարում է 4 եւ մի քիչ ավելի տարում է անորմալություն շարունակվում, ուզում եմ հասկանալ ինչու է 4.5, որովհետեւ այն դեմի մի քանի ամիս այդ կոալիցիա եկած դառնալ անորմալ ճի իրական վիճակը։ Չէ, մաթեմատիկա լավ չեմ դբրոցում սովորել։ 2018 թվականի 2018 թվականի վարչապետի ճակնաչը ունեցած յելուցիտ շարունակվում։ Այդպես ասեմ։ Չէ, իրականում հիմա պայմանական է հետ թիվը, բայց ը հաստերը երբ որ համադրում ես, էտ ամբողջ ընթացքն է։ Արցախյան բանակցուներ, կառավարման համակարգ, միտինգներում դատավճիր արձակել, դատարաններ շրջապակել, մարդկանց կանանավորել, մարդկանց ծեվացնել, բանակը ծեվացնել։ 7.48-ի ծուցակ չի արցնել։ ինձ տարեցիք որտաշյանի չենք քվել։ Չէ, Հովհան Վարդանյանը հերացվել է դաշնակցիան որոշումը չկատարելու համար, ոչ թե չընտրելու համար։ Ինչ վերաբերում է, ինչ վերաբերում է, նաեւ իրականում միջ ժամանակի հերրից շատ թեշտ է դատողության։ Երբ որ տեղափոխվում է 2018 թվականի ապրիլ ամիս հանրային մտնոլորտը Եր, տվել, կա, երբ երբ որ նաեւ խորհրդարանական իրավիճակում երբ որ բարչապետ հրաժարականը տվեր բարապետի այլ տեխնատու չկա եւ քեի նկատուն ունենալ որ այդ ժամանակ կառավարության ձևավորման մեջ մասնակցությունը կարճատե մասնակցությունն ունելով ու ունեցավ նպատակ ունենալով եւ հույս ունենալով որ իր մասնակցությամբ իրավիճակ փոխի որտեւ նաեւ իսկս բանը հասկանալի էր որ շատ ցանկավոր տենդեստեր կարող են լինել բայց երբ որ αլևս բարձրն որ անհնար է շատ կարթ մի քանի ամիս հետո ոչ միայն դաշնակցությունը կոալիցիայի մեջ էր ալ պետք է հիշեմ 2019 թվական երբ որ հայաստանում որևէ մեկը չեր համարձակվում հրաապարական Նիկոլ Փաշինյանի աշքի վերևը ուն կարտ այդությունը ցույց տան երբ որ ցանկացած Թեกուս փոքր քննադատություն հանդիպում էր հանրային եւ իշխանական terror-ի դաշնացոն առաջին քաղաքական ուժներ, որ ազատության հերապարակում, հանրահավաքով զգուշացնում էր այս իշխանությունների Արցախյան բանակցություններում, անվտանգային հարցում, արտաքին քաղաքականությունում, դեմոցիոնում, իրավական համակարգում, վտանգավոր գործողությունների մասին եւ դերին քարծ ցույց տալիս։ Պետք է հիշել նաեւ, դեպքերը ամբողջությամբ պետք է հիշել։ Ինչպես? Տուբիկ դերեցիկ էլի իշխանությունը։ Չհասկացա։ Ա մենք ունենք երկու րոպե, կարող եք ձեր հացը տալ 5-րդ ալիքին։ Պարոն Մանուկյան, 5-րդ Շարասյան հետ կապված Քոչարյան Անդրանիկը ըստերցյալն ասում է որ կան քաղաքականության մեջ կան զինված ուժերն կան եւ ակնարկեց, որ հենց 44 օրյա պատերազմի հանգամանքները ունասիրող այդ քնիչ հանձնաժողովում իրենք կանջելու են այդ մարդկանց զինվորականերին, որովհետեւ նաեւ դա բարձեն, նախ իսկ այսօր մամուլում հրապարակում կար, որ իրենք փորձելու են այսպես զինվորականներին, անգամ Դավիթ Տոնոյանի հարցնե քննարկում կանջել, թե գնալ մեկուսարան այնտեղ հարցակննել Դավիթ Տոնոյանին եւ մամուլում հրապարակում կար, որ այսպեսաց քաղաքական քննի իրը դրվել, այսպես ասած, բոլ ամենիջ բարձր զինվորականների վրա Փաշինյանին սրբագրելու համար, նախ դուք հնարավոր է ինչ որ պահի վերանայեք որոշումը այդ 44 օրյա հանգամանքները, պատերազմի այդ հանձնաժողովի մասնակցելու եւ այսպես չգնալով այդ հանձնաժողովին, իսկապես այդ թեզերը իշխանությունը չի կարողանալու առաջ տանել, այսպես ասած, իրենց ուսած Ձեզ ձեզով շարադ։ Իհարկե քնի անհանջողի մասնակցել չմասնակցելով չէր որ դրանով պարտադրուվելու իշխանության թեզեր առաջ դարձնաց։ Նախ դες մի առաջարկ։ Մի անգամ փորձեք, այնպես որ իշխանական պատգամնից մեկին, ասենք 5-րդ շարաչունը, ի՞նչ է, ընդհանրապետ։ Այդքան որտեղից է ծնվել 5-րդ շարաչություն արտահայտումը։ Երբ որ խոսում են 5-րդ շարաչյան մասին, պետք է հասկանան, որ նույն ընդդիմության է, որ որոշ քաղաքական դիմության շարքերում նստած են եւ քարորը եւ 44 ժամ պատերազմի մասնագիստներ։ Զովացի հայր այդ ամբողջ անվտանգային համակարգում տարիներ շարունակ մասնակցություն ունեցած մարտիկ, նստած է պաշտպանության նախարար։ Այդ գոնե տերմինը որտեղ ցտակի պես ամեն անգամ Նիկոլ Փաշինյանի հասածները կրկնելու։ Երկրորդը, նայեք, Իրաքանում կարճ ժամանակաց, բայց եթե մի փաստ ասեմ, այս իշխանությունը Նիկոլ Փաշինյանը պատերազմի օրերից կսած փորձել է սեփական մեղքերը բարձել ուրիշների վրա։ Ես մի փաստ եմ ուզում ձեզ ասել, խնդրում կարող եք գնալ նայել։ Հոկտեմբերի օդի գոլ Փաշինյանը ստատուս է գրում, որ բռնել են մեկ, որը panikայ է տարածում, առաջնագծում եւ այլն եւ այլն, հազդարարել են ազգային ապահովական ծառայ찬։ Նույն օրը ազգային ապահովական ծառայությունը հաղորդագրություն է տարածում, որ ձերփակվել է հայրենիքի դավաճանության հոդվածով եւ այլն եւ այլն։ Ինչի՞մ հաշվում Փաշինյանի ընտանիքը, որ այդ օրվանից արշավ սկսել։ Անտապ 2020 թվականի հոկտեմբերի 8-ին դրանից հետո սկսվեց հանրային արշավը իշխանական դավաճանություն դավաճանությունն առաշտագիծ այդ մի դեպքով 2022 թվական դատախազությունը հարցում եմ արել հայրենիքի դավաճանության հոդվածով ամբողջ պատերազմի ընթացքում քանի քրեական գործ է հարուցել պատասխանում է 0 որերս բարձացի որ ազգային անտանցի ծառայության կայքում հոկտեմբերի 8-ի այդ Կալանկի այդ դավաճանության նյութը ճնջված է չկա գործընկերներ մի հատ սրճ տվեք տեսնեք որ չկա այդպես նույն այնուրովա Փաշինյանի ասածը այն որ ակնարկով էր անոն ազգանուն չեր դալի դիմեք Փաշտաբան Երեմ Սարգսյանին Միքայել Արզումանյանի Փաշտաբանին ու տեսնեք որ Նիկոլ Փաշինյան ազգային ժողովի ամբիոնից ստ այդ մեխը բարձնելով միջազգային հերոստատեյան լուրերի թողարկման վրա որտեբ չի կարելի հակոգմանի քրյական գործով նյութանել։ Բայց պստահեմ որ մանրամասն ամեն ինչ ընդեղիակ է, որտեբ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը ինչպես հայտարարում էր, նա միշտ զեկուցում է Նիկոլ Փաշինյանին։ Կը գտնուեմ ամբողջ 3 տարի բանակում թիրախավորվել են բոլորը, ինչ որ բայ նախկիներն էին, զինվորականներին։ Հիմա օթիմի չինգերորդ 40 աստոցը այն օրը չլացել։ Հանել եմ տեղյուղուի վերջին գործողության մասին տեղեկատվական հոսքը։ Ո՞վ է առաջինը լուրը տվել, որ տեղում գործողություն է ով է առաջինը կամ առաջինից մեկը լուր տվեր թե գندապետ գյոզալյանը վիրավոր է։ Հիմա իշխանությունները ասում են չէր կարելի ասել գندապետ գյոզալյանը վիրավոր է։ Հա չէր կարելի ասել անթուլատրելի էր։ Ու գնան Փաշինյանին տանիցի թերթին հարցնեն։ Ժամերով վարքյաներով հանելը։ Էն ինչ որ լրագրողները պետքա անեն իրականում։ Որ 5-րդ Շարոսյան terroristakan միջոկատել լրատվամիջոցներին չներկայանալ այս իշխանություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։